Բարեփոխումներ հանրակրթության ոլորտում, ինչից սկսել եւ ինչպես ունենալ ուսումնական որակի վրա կենտրոնացած դպրոցներ, ուսուցիչներ, տնօրեններ։ Ժաննա Անդրեասյանի խոսքով հերթով պետք է լուծվեն ոլորտի բոլոր խնդիրները։ Ուսուցիչների համար դա նաև աշխատավարձային եւ աշխատանքի այլ պայմաններն են, տնօրենների համար էլ շենքի գույքային եւ պահպանման հարցերն են։ Մենք պետք է վերադառնանք մանկավարժությանը եւ կրթությանը եւ բոլոր հարակից պրոբլեմները լուծենք այն տեղերում, որոնք նախատեսված են դրա համար։ Նախ մարզեր, տարբեր համայնքներում մոդուլային մանկապարտեզներ են կառուցվում։ Փոքր թվով երեխաներով բնակավայրերում այլ ընտրանքային նախադպրոցական ծրագրերով են փորձում հարցը լուծել։ Շուրջ 300 դպրոցներ, 500 մանկապարտեզներ, նախադպրոցական հաստատություններ հիմնանորոգման, նորոգման ու կառուցման կարիք ունեն։ Արդեն 10 բնակավայրերում նման ծրագրեր են իրականացվել։ Այստեղ մենք նախատեսում ենք Կապան խոշորացված համայնքի 31 գյուղական բնակավայրերի համար ստեղծել 13 նման արդիական ենթակառուցվածքներ, որոնք իրենց բնույթով լինելու են կրթահամալիրներ։ Տիպային նախագծերի կիրառմամբ համայնքներում ծրագրի արժեքը շինարական մասով մոտ 14.5 միլիարդ դրամ է գնահատված, որոնց պայմանագրերը բոլորը կմքված են բացառությամբ մեկի, որը հաջորդ տարի ըստեյության կիրականացվի։ Ոլորտի փոփոխությունները ծավալուն են, առաջինը ուսուցիչների մասնագիտական զարգացումն է, ատեստավորման տարակարգի շնորհման ընթացքում նոր գործիքակազմեր կներդրվեն, եղածներն էլ կբարելավվեն։ Լիաննա Թորոսյան, Էպիկենտրոն։